Հայաստանի Հանրապետության եւ Իտալիայի Հանրապետության նախագահների հովանուներ կողմից այսօր հանրապետության նախագահի նստավարյանում վածվել է իտալական արվեստի բացառիկ նմուշների ցուցադրությունը։ Պաոլո եւ Կարոլինա ʣանի հիմնադրամից ծերված եւ Վենետիկի Սուրբ Մարկոսի հիրաپارակը պատկերող 18-րդ դարի 4 գտավները պատկանում են անվանի վարպետներ Ջովանի Անտոնիո Կանալետոյի, Բերnardո Բելոտոյի, Ֆրանչեսկո Գվարդիի եւ Միկելե Մարիեսկի վրցնին։ Բացելով ցուցահանդեսը հանրապետության նախագահ Արմեն Սարգս համական ու ջեր մարաբերությունների վկայությունն է ցուցահանդեսի մասին խոսել ենք մոտ 1 տարի առաջ Իտալիայի Հանրապետության նախագահի եւ դեսպանի հետ հավաքածուն այստեղ է Իտալիայի Հանրապետության նախագահ Սերջիո Մատարելլայի բարձր հովանավորությամբ ընդգծել է նախագահը այս ցուցահանդեսը իրականում երկողմ է որովհետեւ ըստ պայմանավորվածության մենք ունենալով ենք մեր ցուցահանդեսը Իտալիայում նկարները ցուցադրվելու են Իտալիայի նախագահի պալատում այն ծրագրվում է Հայաստանի նախագահի Իտալիա նախատեսվող պետական այցի ընթացքում ես ծրագր ադրված կտավներին նախագահ Սարգսյանը դրանք համաշխարային գեղանկարչության լավագույն նմուշներից է համարել Նկարները Կապված են մի քաղաքի, որը մեզ բոլորի շատ մոտ է, խոսքը Վենետիկի մասին է, իսկ այն մեզ մոտ է բազմաթիվ պատճառներով, ոչ միայն մղթար միաբանության, այլև հայ վաճառականների, ովքեր Վենետիկի հետ կապված են եղել՝ դարեր ասել է հանրապետության նախագահ։ Միջով այսօր մենք հսկայական ներկայություն ունենք այնտեղ Վենետիկի համաշխարհանում կահայագիտական կենտրոն, Վենետիկի հետ կապված են շատ հայտնի անունների ծածի դասախոսներ եվ ճարտարագիտության մասին բազմաթիվ գրքեր ու հոդվածներ ունեն այս թեմաներով։ Հետևաբար իշխորի մասով Վենետիկը նաև հայկական խաղակ է։ Հարապետության նախագահանը է բարձր գնահատել Հայաստանում Իտալիայի դեսպանության եւ անձամբ Վիչեցո դել Մոնակոյի դերը ցուցահանդեսի կազմակերպան գործում։ Իր հերթին դեսպանը շնորակալություն է հայտնել երկու երկրների նախագահներին նման մշակութային նախաձեռնության համար։ Հայաստանում կորոնավիրուսի հետ կապված իրավիճակը կտրկին սրվում է՝ այդ մասին կառավարության նիստում նշել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, հավելելով, որ վերջին օրում գրանցվել է կորոնավիրուսի 374 նոր դեպք 3913 հետազոտությունից։ Վարչապետի խոսքով սա իհարկե կապված է մարդկանց շարժողունակության ավելացման հետ, եւ ինչպես մենք ենք այս իրավիճակին վերաբերում, մեր դիրքորոշումը շարունակում է մնալ նույնը, որ մենք պետք է ապրենք կորոնավիրուսի հետ զուգահեռ։ Եվ այստեղ շատបាន կախված է Մեծնից յուրաքանչյուր անհատական պատասխան ժառաստան հսկողությունը կանոնների պահպանման նկատմամբ, բայց մյուս կողմից մենք պետք է հասկանանք, որ ունեն կարմիր գծեր։ ասել է վարչապետն ավելացնելով, որ կարմիր գիծն այն է, երբ իվանդանոցային կարողությունները կսպառվեն, ուստի այդ ժամանակ էլ կառավարությունը պետք է այլ որոշումներ կայացնի։ Իսպանիայի Սենատը սեպտեմբերի 23-ին վավերացրել է Հայաստանի Հարաբերություն Եվրամիություն համապարփակ եւնլայնված գործընկերության համաձայնագիրը։ Հայաստանի Հարաբերություն Եվրամիություն համապարփակ եւնլայնված գործընկերության համաձայնագիրը վավերացնելու կողմե քվեարկել 243 խորհրդարանական դեմ քվեարկողներ չեն եղել։ Ալագիա զորավարժանը մեկնարկել է Կովկաս 2020 ռազմավարական հրամանատարաշտաբային զորավարժության կրակային փուլը հարավային ռազմական օկրուգի եւ Հայաստանի հարաբեցյալ զինված ուժերի ստորաբաժանումների ներգրավմամբ։ Գործնական վարժանքներին մասնակցում են հրաձգային հրետանային տանկային ավիացիոն եւ հակաօդային պաշտպանության ուժեր եւ միջոցներ Զորքերի միացյալ խմբի երամանատար գեներալ լեյտենանտ Տիգրան Փարվանյանի գլխավորությամբ։ UEFA-ի Եվրոպա լիգայի որակավորման երրորդ փուլի շրջանակներում Արարատ Հայոցը Երևանում ընդունելով Սլովենական Ցելիային լրացուցիչ ժամանակում առավելության հասավ 1:0 հաշվով։ 110-րդ րոպեին դիպուկ հարվածով աչքի ընկել Վակուլենկոն, Արարատ Հայոցն կրկնել է նախորդ տարվա արդյունքը եւ դուրս եկել Եվրոպա լիգայի որակավորման 4-րդ փուլ։ UEFA-ի Եվրոպա լիգայի փլեյ-օֆում Արարատ Հայոցն հոկտեմբերի 1-ին կխաղա Սերբիան ներկայացնող Ցրվենազվեսդայի հետ Երևանում։ Ներկայացնում ենք Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի այսօր սահմանած արտարժույթների եւ թանկարժեք մետաղների փոխարժեքները։